Վարդան շատ մտահոգ ենք։ Ատկեց հավելի պամը չեմ գնարսել։ Պատերազմական վիճակը հանդել դեղ քայլի վրա է, չենք իրեր թե ինչ գլա լման, որդև լման կոմունիքեներ չի գան։ Եվ ոդա ռադիոները կամ մեր ռադիոները լրատվական միջոցները լման չեք գնար հիմքի վրա առնել։ Բայց գսեն թե մեր բանակը առաջխացքի մեջ է, սակայն գամաց կշարժեն, բայց բաճարը չենք իրեր ինչ է։ Ասի մեկ, ժողովրդին գորովը առաջվան նման դագամին չեմ կիդեր թե բիդի մնա թե գմնա, որովհետև վերջ վերջո հոգնություն մգա։ Մեկ բան գուզեմ ասել, սիրելի Վարդան, թե քեսաբի հարցը համաշխարային թիրկմը բռնեց Աշշերչյանին, այնպես որ գրեթե շուքի մեծ ցիկեց բոլոր ուրիշ տեղահանված աշկերուն հարցերը, անոնք որոնք տեղահանված են ամբողջ երկու դարի, այստե երեք դարի է տեղահանություններ կբադային, ամբողջ հյուսիսային Սուրիայեն, այս մեր քանակությունը շատ ավելի բարձր քանակությունով, այսօր 10 միլիոն սուրիացի տեղափոխված է, թե երկրենտուց է, թե երկրի մեջ է, բայց այս 2000 հոգի հարցը, 2000 հոգի հարցը ամբողջ աշխարհը ցնցեց, ասիկա չեմ գիտեր թե որքանով տեղացի սուրիացի լա քրիստոնյա, լա ոչ քրիստոնյա, անոնք ագսեն թե ինչ հայեր ուրիշ տեսակ բան մնեմ, որ աշկան իրենց բդգդերվի իրենց ասեք կարևորություն, ասիկա հարցերը մեկն է, երբ դուք օրինակ ամա ռադիո ժամը ամբողջ երկու երեք տարվա ընթացքին ինչ խոսեցակ մինչև այս սուրիո մասին, չեմ գազեր որ բան մնարսի, կամ եթե եսիկ հարևանցի բաներ ասիկ, հիմա յաբ երկու շաբաթի վրա վրայի ամբողջ բան գնվիրեք, որ ձեր հայտակիրը գնվիրեք քեզ հաբի համար, ես ասիկը գհասկնամ, և մեզի համար չեմ գիտեր թե որքանով մեծ պրոպագանդան է, նույնպես չեմ վախնար որ մենք նույն պիտի ունենանք Թրամփ, որպեսզի այս քաղաքականները կամ տեղահանվածները պահենք, այդիկա վստահ եմ որ հայերը պետք է ազեն ավելին գնեն արդեն, և մեդությունը անհավատալի որ գրնակեցած է մեր բոլոր կաուտինալ, և վարդապետը որ քիչ հետո ձեր հետ պիտի խոսի, 17 օրե ի վեր առաջին 3 օրը եկեղեցին մեջ բարգեցավ, եկեղեցին կետինը բարգեցավ, և հիմա անշուշտ իր դեղ ունի, սակայն այդ ժողովրդին ապրեցավ, անոր համար իմ հետս գտնիվ հիմա մասնավոր գան չեզի հաջիս, բայց ես խոսքս ուզիր հարցում ունի սնսել խոսքը վերջացուր, և հայսուրպին հաջիս եթե գրնասանցում, հիմա իմ խոսքս գուզեմ ես ասել թե Շրջանի մեջ ձակած բոլորիս ծանոթ պատերազմական վիճակին երկարելու ընթացքին, երբ քեսաբ վերադարձը պիտի ուշանա, գամաց կամաց պիտի ընգրկի աժմու ցուցաբերված երանտը, այսինքն գամավոր աշխատանքին պիտի հաջորդե խոնչենքը, օգնությունը այսինքն, և սպասողական գացությունը, պիտի ընգրկի նաև հարադևելու ճանքը, իրաբաշտը լավ համար աժմեն հարգ է այս մտահոգության հոգեբանական գողմը նկատի ունենալ, և Հալեբի երկարամյա փորձառությանն օգտվելու մասին մտածել, այս սերի Վարդան, ժողովուրդը գողոքնի, ժողովուրդն ա գողոքի, պաշտպանողներն ա գողոքնին, աշխատողներն ա գողոքնին, ես ձեզի քաջություն կմաղթեմ, որ այս երկու ժամը գշնորեք քեսաբի և Սուրիո, մանավանդ Սուրիո համար կարևոր հարց մնացիկա, և վարդապետը որ բիդի հիմա խոսի ցեզի իրեն արժեքները մի գուզեմ որ ասեմ, վարդապետը 71 ծնունդ է, և լիբանանեն հոսի 7 ամիս է իվեր համայնքաբերություն գնե, և ուսումը ստացած է թե լիբանանի զմարուվանքը և թե Եփրոմ անդեղն իր պաներած է, վաշտանած է թեզը, և նյուն այդեն ասյոտ ամսվան ընթացքին այնպիսի մետ ճանքը ծույց տված է եկեղեցի մեջ, որ քեսաբի հայկատողը եկեղեցին 5 առույց մնե շատ, այնտեղը նոր կրատարան սարքեց, թանգարան սարքեց, բայց թե ինչ պիտի լինի կա աստված գիտե մենակ, ես ինքպես երդասարտ կրոնականը շատ իբրև մարդ շատ հավնած եմ, և գուզեմ որ դուք ինքը մտի գնեք բոլոր ձեր ասենք Նյու Ջերսի և Շրջանի ժողովուրդը քիդնատ է որնետ կխոսի հիմա, օքե, շնորհակալություն, սրտերջուն տակ, շնորհակալություն, Հայսուրպ, Հայսուրպ,
Hello. Բարի երեկո։ Բարի երեկո, շատ շնորհակալ ենք, որ մեզ հետ գաբ գբահեք, դժպախտապար այս արիթով է, որ գխոսինք առաջին անգամ լալով, դեև մենք իրար ձանոտ չենք, բայց ինչպես արձականքեցինք քանի անգամ, մենք այս օրերս և միջև կեսաբի հարցը հանգչի, բոլորս մենք կեսաբցի ենք և պիտի մնանք կեսաբի հայության հետ։ Այնպես որ դուք մեզի պիտի դաք ձեր աչքով դեսածը կամ փորձարածը, ինչպես կրնաք բարի տնել և ժողովրդին լսելի դարձնել ձեր խոսքը։ Գուզեք ասել ասին ինչ պատահեցավ կեսաբի մեջ։ Այո, մենք մտիկ ցեզի գնենք, ինչ է ձեր դեսագետով կարևոր խոսքերը, որ պետք է լսենք։ Ուրեմն 22 մարդ էր կառնան հաջորդ օրը և մենք պատրաստվեինք դոնելու 21 մարդ ներողություն, դոնելու մայրերու օրը, դժպախտապար ուրբաթ առավոտյան ժամ 5:30-ին արտընցանք գրագի ցայներեն։ Գեժամիետ սկսավ դեղադարապ ռմպագոծումը, ամիջապես, անսապես ես մտածեցի մեր հարևանները, տրացիները այսինքն, ամիջապես օտոկարի մեջ լեցուցինք 5 ընտանիքներ, և գարձելով, որ վտանգ ժամանակավոր է, ամիջապես մտածեցինք մի քիչ հեռանալ քյուղեն, անհույսով, որ ամիջապես պիտի վերադառնանք, դժպախտապար գացությունը ավելի վատ եղավ, որտև ահա որ դեղադարապ ռումբ կդեղարկե սաբի վրա։ Եվ ամիջապես եկանք Լատակիա հայ առաքելական Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Դժպախտապար Թուրքիան իր խաղը գրգին խաղացավ, Թուրքը Թուրք է տարերու ընթացքին, չփոխվիր, սահմանը բացավ և ռազմական կետնի վրա ԱՊԳ-ներուն օգնելով հարձակում կատարեցին կեսաբ։ Մոտավորապես ներկայիս 200 անձեր կգտնվին եկեղեցու մեջ Լատակիո, մնացած ամբողջ կեսաբահայությունը բաժնվեցավ հարազատներու, ասկագաններու, բարեկամներու դուները։ Ահա որ վիճակ է, եղբայրս, ես մոտավորապես 16 օր է միշտ ամբողջ օրը հետերնին կմնամ, հոգեվիճակը չեք կնար երևա գայել, առաջին օրերը շատ մեծ խանդավառություն կար, հավատ կար, հույս կար, վերադարձ դեպի կեսա, բայց կնկատենք, որ հարցը շատ կդժվարի, ըստ երևույթին հարցը քիչ մը երկար է, որովհետև բանակը շատ արագ չի հարաճանար կեսաբի մեջ։ Շատեր գուհուսահատին, անոնք որոնք երեխաներ ունին և հատկապես հիվանդներ, ստիված եղան մի քանի ընտանիքներ փոխադրվելու Բեյրութ, Լիբանան։ Հայսուրբ, ինչ տեսագետի լուր ունիք ձեր դուներու մասին և կամ քյուղաքաղաքի մասին, կամ ձեր հարազատներուն, եթե կան հարազատներ, որ յետև մնացին։ Այո, ուրեմն դեպքեն ճիշտ երրորդ օրը սկսանք հերացային ընել, ես անցամ վանքը, իսկ ընտանիքներ իրենց դուները զանգեցին, դժպախտապար ԱՀԱՊԳ-ները պատասխանեցին, ինչ որ ապացույց է պաստ է, որ արդեն մտած են մեր բնակարանները, մեր հաստատությունները, մեր դուները, գտալանին եղբայրս, ինչ որ դեգություն արինք, ամբողջ գբարբեն և գփոխադրվի մեր գահգարասիները, ամբողջ արարգաները գսվի դեպի Թուրքիա։ Թուրքիա գփոխադրվի և գողոպտում բանակը շատ զորավոր կհարցակի մի քանի օր է, մտահոգությունս, որ երբ վերադառնանք, ավերակ պիտի գտնանք ամեն բան։ Հայսուրբ, դուք երիտասարդ ուժ մնեք և եկեղեցին ծառայելու ոգիով, նվիրումով մոտեցած եք և ինչ երազներ հավանաբար ունեիք ծառայելու ձեր ժողովուրդը և այս քյուղը մանավան, և շինած եք կրատարաններ և օգտակար եղած եք ձեր քաղաքին, ինչպես այսպիսի թեմա գծնցեց ես, ինչ տեսակ գեդի դժվարության կմատնվի հավատքդ։ Բարոն Վարդան, կեսաբ փոքրիկ Հայաստան մնի։ Ես նախապես, առաջ որ կեսաբ ծառայեմ, ասի 7 ամիսներու ընթացքին Հայաստան էի, քանաքերի մեջ որպես հոգևոր հովիվ գծարայեի, և անշուշ հոգևոր դիրոջ մեր բադիարքին հրահանքով փոխադրվեցա կեսաբ, ամիջապես սիրահարվեցա։ Անգարելի է մարդ այցելե կեսաբ և իր սիրտը ուշքին չդրոպե։ Փունությունը կեսաբի, կեղեցկությունը,
Պատմությունը ճշտապարտ չեն հասկնա, շատեր կգարձեն, որ հայերու ներկայությունը քեսաբի մեջ 90 տարեկան է, շատեր կգարձեն, որ ներքախտին 1915-ին իդ գոյություն ունի հայերը, մեր ներկայությունը քեսաբի մեջ ավելի քան հազարավոր տարիներ է, քեսաբը գիլիգիո պատմական վերջին հայկական քյուղն է, խանտով երանտով այնքան աշխատեցա եւ սիրահարվեցա քեսաբի, ամիջապես հիմնեցի Գիլիգիա թանգարանը, որ ափսոս չեմ գիտեր ներկայիս ինչ վիճակի մեջ է։ Գիլիգիա թանգարանի մեջ կգտնվեր 255 դոհմային արարգաներ, դոհմիկ, հին ավանդական արարգաները, հավաքեցի հնադիպ քիրքերը 1850-ն մինչև 1950, դժբախտաբար գները կուզվեցա։ Հասկանալի է։ Կանտեցին մեր երազը, մեր խանտը, մեր հույսը, գարձեք թադաբարդված է հայ ժողովուրդը, միշտ պիտի շինենք, պիտի ծաղկեցնենք եւ հարվածը պիտի ուտենք, պիտի կանտվի։ Այս երրորդ ներքախտն է, արդակախտն է քեսաբի, ուղագի չարտմն է, մեծ եղերն է, այն տարբերությամբ, որ այս անգամ Աստծո դնորենությամբ կամ հրաշքով ասեմ, ոչ ոք չի մահացա, ոչ ոք վիրավորվեցավ կամ զոհ չի տվինք։ Անալսեմ, որ եղբայրս անագնգալ գսեն, թյուրքերը եւ ահապեգիչները ինը կողմերը հարցագեցան, այսինքն եթե քեսաբի մեր հայ երդասարդները չհսկեին, գիտեք ամեն օր հսկողություն գնային բանագին գողքին, եւ մեր հայ երդասարդներն են, որ անդրադարձան, որ խախտում մգա սահմանի վրա, իրենց երևակայցեք փոքրիկ զենքերով, ինքնապաշտպանություններին, ժամերով, միջև որ կարողացավ ամբողջ քեսաբահայությունը, եւ գսեմ մոտավորապես 1500 անց, գուցե ավելի, փոխադրվեցան հրաշքով, հապջեբով քեսաբեն դուրս ելանք, բայց դեղահանությունն ալ համաշխարհային օրենք է, շարտ է, եղերն է, մեր հակուսներով եղբայր դուրս ելանք, չկարողացանք ոչ մեկ բան մեր հետ առնել, մեր սկեսներով, ինչ ասեմ եղբայրս, արդեն քեսաբահայությունը դակնաբի մեջ էր, որտեղ մեկ տարի առաջ արդեն պերկ չգար, դժբախտաբար պերկը զարնված էր, այսինքն նյութական դակնաբի մեջ էր արդեն քեսաբահայությունը, այս դակնաբն ալ որ բադահեցավ, ահա որ վիճակ ստեղծեց։ Հայ շուպը, այստեղը մենք հետևինք լուրերը, զանազան աղբյուրները, եւ այսօր մի քանի ժամ առաջ բարեկամ ինձի YouTube-ի կամ Facebook-ի վրա ծուծուծ նգարմը եւ լուրմը, եւ գուզեի հասկանալ ձեզ մի հետ այդպես բամը թուք լսեցիք, որ ավելի քան 1000 զինվորներ, հայ զինվորներ, Ղարաբաղեն եւ կամ Հայաստանեն հասած են կամ կգտնվին ծեր շրջանը, արդյոք այդպես բամը լսեցիք դուք։ Բարոն Վարդան, դժբախտաբար այս լուրը իսկական չէ, պարզապես պերնե պերան դարածված է, ոչ մեկ ժշկրիտ շիտակ լուր մն է, երբեք, բացարձակապես։ Okay, մենք արդեն ինչով գմտածենք, բայց ուզեցի քեզ մեր լսել։ Գժխտենք այս լուրը, բարոն Վարդան, շիտակ չէ։ Okay, եվ պագման խոսկ մհաջիկ հայր շուպ։ Հայ ժողովուրդը տարերու ընթացքին միշտ բայկարած է, ստեղծագործ ժողովուրդ եղած է, շատ դժվար է մեր հերանալը քեսաբեն, քեսաբահայության արմատները մխրճված են քեսաբի հողերուն, գասիոս լեռներուն վրա, մենք վար հույսը հավատք ունինք, որ ուշ կամ գանուխ պիտի վերադառնանք մեր ծննդավայրը քեսաբը, հայության օրանը, դեգուս կանտված գտնենք հայու աննգուն գամքով, հավատքով գրգին պիտի ստեղծագործենք, ծաղկեցնենք մեր գեղեցիկ տրախտավայր քեսաբը, եւ այս բիդլա համայն հայության օգնությամբ, եղբայրս Վարդան, համայն հայությունը մեզի օգտակար պիտի դառնա, ապահովեմ, թե նույնտաբես, թե պարոյաբես, Աստված բահբանը լա ամբողջ հայության, Աստված չար փորձանքներեն բահե ամբողջ հայությունը։ Ինչպես ուսի մենք այսօր եւ եկող օրերն առ պիտի բոլորս գոչվինք քեսաբահայեր, եւ ցեզի զորավի կանգնինք հայ շուպ, շատ շնորհակալ ենք ձեր ոգևորիչ խոսքերուն, եւ գաղոթենք ձեր ապահովության համար, եւ բարի օրեր գաղոթենք, որ կա քեսաբահայության եւ համայն հայության, շնորհակալ ենք։ Շնորհակալություն, բարոն Վարդան, Վարդգենիդ կադար։ Thank you.